Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Եվ այս մարտավարության, ռազմավարության, ճշմարտացիության ամենամեծ ապացույցը Գառնիկ Դանելյանն է, որ չունի այսօր այս մարդը հարց տալու, մեզ կոտորում էր այս ամբիոններում Կիրանցի համար, ոսկեպարի եկեղեցու համար, Կիրանցի դպրոցի համար, ճանապարհի, այսօր մարդը բան չունի ասելու։ Հա՞, շատ լավ։ Շնորհակալություն։ Լռություն։ Լռություն։ Միացեք պարոն Դանելյանի բարձրախոսը։ Միացեք բարձրախոսը։ Միացեք։ Միացածա։ Կիրանցի մասին բան չունեք ասելու։ Լավ։ Հաջորդը Հակոբ Ասլանյան, համեցեք։ Լռություն Դալիչում։ Շատ լավ ասում։